Ողջույն սիրելիներ, ես հետ Ղուկասյան Սուսաննան եմ Faberlic Online Project-ից։ Հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տամ, թե դուք ինչպես կարող եք մտնել ձեր սպամի բաժին, որպեսզի տեսնեք ձեզ ովքեր են գրել առանց դրուժից տալու, հա, սպամը այն բաժինն է, որտեղ դուք գտնեք այն նամակները, ովքեր ձեզ ուղարկել են, ասենք, թեկուզ ձեր թիմակիցները։ Դրա համար մտնում ենք մեր, սա իմ Facebook-յան էջն է, մտնում ենք մեր նամակներ բաժինը, հետո այստեղ նայեք տալիս է ձեր նկարի կողքը, տալիս է թե քանի հոգի են ձեզ նամակ գրել։ Մտնում եք այստեղ Սապրոսի նա Պիրիպիսկու, այս տեսակ բաժին կա, սեղմում եք վրան և ահա տեսեք այսքան մարդ ինձ գրել է, ես իրանց պետք է տեսնեմ, կամ կպատասխանեմ, կամ կդնեմ որպես սպամ։ Այսքանը, շնորհակալություն։